Սաղ աշխարհն լսի։ Ես առաջի անգամ առաջի դատին էլ իմ կոռացել։ Ինքն այնքան լավ մարդ է, որ ինքն չի եկել հայերի փող են, կոպեկներ են հավքա։ Ինքը միլիարդատեր մարդ է եղել։ Հայերին է օգնել։ Ոնց որ նա գողկա անունը չեմ տա։ Ինքն էլ էս Ղարաբաղի մոմենտներն օգնել է։ Բայց մարդիկ կան, բան են ելնում, էլ են այդ սուս նստած են։ Ժողովուրդ հայեր, ապարանցի, կիրովականցիք, նայեք, ընդ տենակ, չէ՞։ Ես ճշտի կողքն եմ։ Սամվել Կարապետյանը ճիշտ մարդ է, ես իրան հարգել եմ ու պիտի հարգեմ։ Իմ շեֆը սա երկրորդ անգամ չեմ տա ստե, ասի անունը չեմ տա։ Լսեք, իմ ընկերներն էլ են ասել։ Ասի ես կյանքս էլ գիտամ ու գոռացել իմ էլ այն առաջի անգամ։ Ասել իմ կյանքս էլ գիտամ, իմ ընտանիքն էլ գիտամ։ Սամվել Կարապետյանը լավ մարդ է, սա հայերին օգնել է։ Պրոստո դրելիք ինչ են, իրանք իրանց են ոսկիներ են հավքած, լծած տատներ են դրած, ժողովրդին Ազատություն Սամվել Կարապետյանի! Ազատություն! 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 Ինքը լավ մարդ է։ Իրանք եկան, Փաշինյանն եկավ։ Կեսը մի անջատ, ախպեր։ Թող աշխարհը լսի։ Փաշինյանն եկավ, սաղը սեն, դռները, երկիրը փրկա, եկավ երկիրը ինչ էր։ Ժողովրդի դրեց, սնկասրեց։ Սնկասրեց։ Մի հատ թող իրապես այն մարդն օգնել է, օգնել սաղ աշխարհին ելում Ղարաբաղ սինեկավ Մարդիկ սաղ գիտեն, ուրիշ տեղ կտեսնի։ Էդի թող աշխարհն իմ ձեր լսա, ապարանցիներ, կիրովականցիներ, աշտարակցիներ, սաղն ես ապարանցի տղա եմ։ Դատարանին ըսել, դատարանին։ Էй, դատարանը իրանց փողը կառնին, իրանք կառնին։ Ում են ուզում ա, կդատին, ում են ուզում ա, Շեֆը, գիտես, ձեզ չեմ ասել, եկան եկուս քեզի կանդալներ են, հացի կանեն կսպանեն։ Որտեղ եք աշխատում։ Ես վախենալու բան չունեմ։ Պայքար, պայքար, մինչև վերջ։ Պայքար, պայքար, մինչև վերջ։